պատրաստես։ Ծափս ռեքնա։ Մատոր, լուր, ասու ասա։ Հարգելի համաքաղաքացիներ, ահա դուք տեսնում եք, թե ինչ է կատարվում այս այգում օրը ցերեկով։ Մի վայր, որտեղ մարդիկ զբոսնում են, երեխաները խաղում են, մեծ հասակները նստում։ Արդյոք նրանք արժանի են այս վերաբերմունքին։ Իսկ ինչ են մտածում պատկան մարմինները, կարծնեք դուք։ Խնդրեմ, ես կպատասխանեմ այդ հարցին։ Մեր պատկան մարմինները մտածում են իրենց թանկարժեք տների, թանկարժեք մեքենաների եւ թանկարժեք կանանց մասին։ Եվ այդքանից հետո էլ ում պետքն ա, որ ինչ-որ մեկի երեխան կարող է հեծանիվով գալ եւ շլղկալ այս աղբի մեջ քիթ ու բերնի։ Իսկ ո՞վ է այդ ամենի պատասխանատուն։ Գիտեմ, գիտեմ, հարցս հռետորիկ էր, բայց աղբը հավաքեք, աղբեր։ Ասատուր Բադալյան, հատուկ ուշի ուշովի համար։ Ստոպ։ Հա, եղավ։ Ունենք։ Այս աղբով պիտի հավաքի աղբեր։ Հա դու ռեպորտաժը չէիր նայում։ Պատկան մարմինները, հասկացա՞ն։ Անգի առաջ։ Արա անգի։ Լավ, արի հետևից ես։ Արի։